Տավարի միսը ամենահարուստ և կենսաբանորեն արժեքավոր մսերից մեկն է։ Նա պարունակում է միաժամանակ սպիտակուց, ճարպ, հանքային աղեր և վիտամիններ, որոնք կարևոր են հատկապես մկանների, արյան և նյարդային համակարգի համար։ Տավարի մսի քիմիական բաղադրությունն է 100 գրամի մեջ. սպիտակուցներ 18-ից 22 գրամ, ճարպեր 5-ից 20 գրամ, կախված կտրվածքից, թև, ազդր, փափուկ միս, ջուր 55-ից 70 գրամ, ընդհանուր կալորիականությունը միջինում 180-ից 250 կիլոկալորիա։ Տավարի միսը պարունակում է նաև անփոխարինելի ամինաթթուներ՝ լեյցին մկանների համար, իզոլեյցին էներգիա մկաններին, վալին վերականգնում, լիզին կոլագենի և մազերի համար, տրիպտոֆան, սերոտոնին լավ տրամադրության համար։ Հանքային աղերը նույնպես պարունակում է միսը, երկաթ, ֆերիտին 2-ից 3 միլիգրամ արյան, հեմոգլոբիլինի համար, ցինկ, բարձր 4-6 միլիգրամ իմունային համակարգի համար, ֆոսֆոր 200 մг ոսկորների ու էներգիայի համար, կալիում սրտի աշխատանքի համար 300 միլիգրամ, մագնեզիում մոտ 20 միլիգրամ նյարդերի, մկանների համար, սելեն, կարևոր հակաօքսիդանտ, նատրիում, բնական աղ։ Պարունակում է նաև B խմբի վիտամիններ՝ B1, թիամին, նյարդային համակարգ, B2, ռիբոֆլավին, մաշկ, աչքերի համար, B3, նիկոտինաթթու, նիցին, մետաբոլիզմի համար, B6, պիրիդոքսին, սպիտակուցների յուրացման համար, B12, կոբալամին, արյան, ուղեղի և էներգիայի համար։ Կա նաև մի փոքր քանակությամբ A վիտամին, ռետինոլ և E վիտամին, տոկոֆերոլ։